Գիտեք, ամիսներ շարունակ, որպեսի Սաթենիկի ուրեմն առողջական վիճակը բարելավի, որոշ թեթև դրական երևույթներ ունենք, եթե նրանք գնալով կավելանան, մեծ ավելի հույսեր կլինի, որ իր առողջական իրավիճակը ավելի դրական կլինի։ Նման պրակտիկա եղել է Հայաստանում, որ քթի արդյունքը ստվում են մեջ ունել մարդը։ Այո, եղել է, բայց եզակի։ Բայց նման երկար ամիսներից հետո, այսինքն հավանական եք համարում, որ ինքը առողջությունը կվերականգնի։ Մենք հույսը չենք կորցնում եւ ինքն էլ ինձ թվում է իր հույսը չի կորցնում, մենք ամեն ինչ անելու ենք, որ լավ լինի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։